հաստո։ Դուք մեր հիմքը Հիսուսն է, հիսուս եւ բացի Հիսուսը ուրիշ հիմք չի կարող։ Ոչ մի մարդ չի կարող հո հիմքը լինի։ Ոչ մի ունեցածք չի կարող ու հո հիմքը լինի։ Ոչ մի իրադարձություն չի կարող իմ ու քո հիմքը լինի։ Լինումա որ մարդկանց ձեւով ասում են զեվով, աս, իմ կյանքում էս բանը կատարվեց ու ամեն ինչ շրջվեց իմ կյանքի մեջ, դեպի լավը նկատի ունեն, եւ աստծով նկատի ունեն։ Բայց ամեն ինչ Հիսուսից է սկսվում։ Ամեն։ Եթե Հիսուսին ես ու դու ունենք մեր ամուր հիմք ունենք դա մեր շահը, որի վրա մենք կանգնած ենք։ Եվ գիտեք, հիմքից շատ բաներ է գահած, որովհետև ամեն բանի հիմքն է, որ ցույց է տալիս, թե որքանով երկար կլինի դա։ Եթե դա կյանք է, կյանքը, եթե դա կառույց է, կառույցը, եթե իինչ որ բաներ, հիմքն ավելի կարևոր, հիմքում ի՞նչ կա։ Եթե իինչ որ հարաբերություններ, հիմքն ավելի կարևոր, ի՞նչ հիմքի վրա է հարաբերությունները։ Ամեն, որովհետև հիմքը շատ կարևոր է։ Կարևոր է իհարկե տեսքը, օրինակ շենքի տեսքը կարևոր է, կարքորա, բայց ավելի կարևոր հիմք է հիմքը։ Թե ինչ հիմքի վրա կանգնած, որովհետև դրանից է կախված թե որքանով երկար կկանգնի այդ շենքը։ Ամեն։ Կարևոր է լավ ես շփտալով լավ բառեր իրան ասել, բայց ավելի կարևոր է թե ինչ սրտով եք դասում։ Ամեն հիմքն է կարևոր։ Ամեն։ Ես կարևոր է Աստծոն լավ ծառայելը, բայց ավելի կարևոր է թե որքանով մենք հարաբերություններ ունենք Աստծո հետ։ Ամեն, որովհետև Աստծո համար ծառայությունը կարևոր է, կարևորա, բայց մարդը ավելի կարևոր է։ Ամեն, ամեն։ Ես ես ու դու կանչված ենք, որպեսզի ճիշտ հիմք ունենանք։ Եվ երբ որ մենք ասում ենք, որ Հիսուսը մեր հիմքն է, դա նշանակում է, որ դրա հետ բաներ կան կախված։ Մենք ուղղակի սիրուն բարriers չենք ասում, որ Հիսուսը մեր հիմքն է, ինչ լավա հնչում։ Հիսուսը մեր հիմքն է։ Չէ, մենք բաներ կա, որ պետք է տեսնենք մեր հիմքերի մեջ պետքա ճիշտ հիմքեր լինեն, մեր առարկների մեջ ճիշտ հիմքեր լինեն, մեր ապրելակերպի մեջ պետքա ճիշտ հիմքեր լինեն։ Երես երբ որ մենք նայում ենք բոլոր բաները այս աշխարհում, ամեն ինչի հիմքը, ամեն ինչի սկիզբն է կարևոր, ինչից է սկսվել եւ ինչքան դակտեվի դրանից է կախված։ Էնքան հավատքներ են սկսվել, լավ սկսվել են, վերջացել են։ Էնքան հավատքներ էլ հիմական լավ սկսել են բայց նրանց վերջը կորուստ է որովհետեւ միայն Հիսուսին հավատացողնա որ չի կորսվի։ Ամեն։ Ամեն։ Լավ կհնչենք։ Ես ուրիշ բաների հավատացողները, ուրիշ կրոնների հավատացողները, ասում են, թե մենք այնտեղ հանդստացուն ենք գտնում, խաղաղություն են գտնում, ի՞նչ անենք գտնում էս հիմքը որնա։ Եթե սխալ հիմքի վրա ըղավ այդ խաղաղությունը, այդ ուրախությունը, այդ հանդստությունը, այդ ռելաքսացիան ժամանակակից բառա, չէ՞ ռելաքսացիան։ Ես խափում են շատ կրոնը ռելաքս։ Այդ սա խոսողիկ է, բայց Հիսուսի վրա հիմնվողը նրա մեծի խաղաղությունն էլ, ուրախությունն էլ, հանգստությունն էլ, հավիտյանն է։ Ամեն։ Ամեն։ Եվ կորուս չկա դրան, որովհետև Հիսուսը հավիտյանն է։ Աստծո համար էլ է շատ կարևոր, որ գիտես իրա տաճարն էլ ճիշտ ձևով կառուցված լինի, որ նայում ես Աստվածաշնչում, ով է այդ զարմացել, որ Աստվածաշնչում նայում ես, այնքան մահրամաս է գրած, թե տաճարի մեջ Ինչ ձև լինի սեղանը, սեղանի ոճը, ինչից սարկաս լինի, ինչքան երկարություն ունենա սեղանի լայնությունը, երկայնությունը եւ այլն, եւ ինչից սարկաս լինի։ Շատ կարեւոր է աստծո համար եւ տեսքը, տաճարի ինչ ձև լիներ։ Անկամ ես կանգուններով բլոկից ճափում ասում եմ, ասեմ, սքան լինի, լրիվ կոնկրետ տալիս ամ, անկամ ճրակակալները, սվիցիլնիկները ասում ի՞նչ ձևով լինի ինչ նկարած լինի, ինչ փորագրած լինի, ինչի համար է Աստված այդ ամենն չասում։ Դա կարևոր է, բայց ավելի կարևոր է, թե այդ ամենը ինչ խորուստ ունի։ Կարևոր է եկեղեցի գալը, կարևոր է, բայց ավելի կարևոր է, թե ինչի համար ենք մենք եկեղեցի գալը։ Եվ ում համար ենք մենք գալիս։ Ամեն։ Ես անքան երիտասարդ թվաներ եմ տեսել այս տարիների ընթացքում, որ Եկել են աղջկա համար եկեղեցի, հետո հասկացել են որ դա իրանցտեղը չի։ Որովհետև աղջկա կամ տղայի համար եկեցի չեն գալի։ Մենք գալիս ենք Հիսուսի համար, ամեն։ Մենք չենք գալի ինչ որ շահ ունենալու համար Աստծո։ Մենք գալիս ենք իրա համար եւ իրա մեջ ամեն բան ունենք մենք։ Ամեն։ Փառք Աստծո, դրա համար ավելի կարևոր է անքամ ծառայության մեջ եւ կապ չունի ինչ եկեղեցի, եթե հավատում ես Հիսուս Քրիստոսին, բայց ավելի կարևոր է ծառայության իմաստը։ Եթե մի բան անում ենք, դա պետք է իմաստ ունենա։ Ինչտա դրա հիմքը։ Եթե հիմքը ճիշտ այև Հիսուսի վրա է եւ Աստծո խոսքովա դա կմնա հիմնարար եւ անընդհատ դա կդա կհարատեվի միինչեւ Հիսուս Քրիստոսի գալուստը։ Ամեն։ Ես անկամ հարաբերությունների մեջ ես սովորացնում եմ եկեղեցիներում անկամ կարող են սովորեցնել ի՞նչ ձեւով խոսաս, լավ ձեւով խոսար, չէ՞ ամերիկյան ժպիտներ են սովորեցնում գոնե ժպտալը իրար լավ է իրար հետ լավ խոսելը լավ է իրար հետ հարգանքով խոսելը լավ է բայց ավելի կարևոր է մեր սիրտը իրար հանդեպ հիմքն է կարևոր կեղծավորություն կեղծավորներին Հիսուս ասեց վայ զես կեղծավորներ ինչի՞ համար որովհետև ասում եմ մի օր քանդվելու եք -որ -որ ա, ով որ կեղծավոր է նա մի օր քանդվում է ով որ կեղծավոր է մի օր դուրս է գցվում Ի հարկե աչինի շարակundum, որ մենք նայենք տեսնենք ով ակերծավոր, առածինը մենք չլինենք ակերծավոր, ամեն։ Հsa ես չեմ խոսում, որ մենք քննենք, տեսնենք, ում հիմքնա ճիշտ, քննենք, ում հիմքնա մեր, ամեն մեկից ճիշտ, ամեն մեկս մեր անձը քննեն։ Եվ այսօր հիմքերի մասին եմ խոսալու, բայց մի կարևոր բան կա հիմքերից, որ այսօր մենք անպայման պետքանաենք։ Կարևոր է, որ ծառայենք Աստծո ամենալավ ձևով։ Բայց շատ ծառայելով չի al aston park բերելով որն է մեր հիմքը цаរայության եթե մեկը շահի համար է цаរայում նա մի օր կորսվելու է որովհետև հիմքը ճիշտ չի եթե աստծո փառքը արա համար է մեկը цаរայում նա Հիսուսի հիմքի վրա է цаរայում ամեն ամեն Und ու գիտես աստվածաշունչը անգամ ասում է այդ տեղը որ խոսում է կանանց մասին քույրիկներ ես ուրախալի լսենք ես ասում եմ թող կանայք իրանք զարթարանքով չզարթան իրանք ահլ աստված ապաշտության բարի գործերով չէ խոնարհությունով խոհեմությունով պարկեշտությունով իբարերով եմ ասում բայց այդ բարերը գրված է այդ տեղու բայց ես աստված նկատի չունի որ քույրիկները շամպունով մազերը չլվանա կամ չքսվեն աստված նկատի ունի որ դա հա պետք կա, է բայց կարևորը աստված ապաշտությունն է Եվ իհարկե եղբայրները դամեզել աղերաբերում՝ ուղակի որ մենք չենք քսում աստված մեզ չի ասում։ Խույրիկներին ավելի ասում։ Բայց հիմքն կար է կարևոր, ի՞նչ հիմքի վրա ենք մենք հավատում։ Աստվածապաշտ ենք, թե ուղակի ցույց ենք տալի որ աստվածապաշտ ենք։ Սուրբ ենք, աստծո սրբությունով ենք ապրում, մեր մեղքերը խոստովանում ենք, թե ուղակի ցույց ենք տալի որ մեղք չունեն։ Աստծո խոսքը ասում է, թե մեկը ասում է, այս մեղք չունեմ, ինքս սուտա խոսում։ Բայց աստված ասում է, թե մեկը խոստովանում որների եւ մաքրի եւների եւ, և մաքրի։ և և Ամեն։ Եվ դրա համար այդ տեղում եල් ես երբ որ հիմքի մասին աստված խոսում, երբեք չնայեք տեսքի մասին։ Տեսքի մասին ես կսկսեմ իրար արկելքներ դնել։ Դու ես ձև արած ճիշ ես, ճիշտ չբարելավեցիր, ես ձև արած ես, ես ճիշտ ծիստ ուներանք եւ ճիշտ կվարվենք։ էր. Բայց այսօր մի կարևոր հիմքի մասին եմ ուզում խոսան, որ ժամանակակից երևի ոչ ժամանակակից միայն անցանում է այդ ձևը եղել, երևի հետո էլ կլինի։ Բայց մենք պետքա ուրشادի լինենք այդ հիմքին։ Եվ այդ հիմքը այսօր կոչվում է այս ձև. Սկսիր քո տնից։ Սկսիր քո տնից։ Դրանus այնքան հեշտ է եկեցում հավատացալ լինելը։ Բացօր համաձայն որ տունը հավատացալ լինել ավելի دشوار է։ Շրջապատի հարազատների մեջ հավատացալ նինելը ավելի դժվար է։ Երեխաների այդ վարվելուց բարգության մեխով չտարապել ավելի դժվար է։ Ռոմանցոնոները բարգանում են, բարգության մեխ են գործում, մտածում են, որ երեխերին դաստիարակում են։ Երեխերին դաստիարակել կա, հավ, բայց բարգությունը դա մեխք է։ Ես այսօր այս բաների մասին եմ խոսալու, որ ավելի կարևոր է այդ մեր հիմքը, որ սկզբից մենք մեջ տունը լինենք ճիշտ հիմքի վրա հետո նոր մնացած տեղերը։ Սկզբից մեր տան մեջ լինենք հավատացյալ, հետո մնացած տեղերը։ Ամեն։ Եվ մենք այսօր նայելու ենք տեղեր Աստվածաշնչից, որ Աստվածաշունչը բարձ ասում է եւ իրապես, իրենից, այնքան լավ Աստվածաշնչից լավ տեղերը կարթա դուրեկան տեղերը, բայց տեղերը կա շատ խիստ է խոսում։ Շատ խիստ է խոսում։ Եվ դրանից մեկը մի երկու ես հատ այսօր հանել եմ Աստվածաշնչից, իրար հետ կնանք։ Առաջի Տիմոթեոս 5-ի 8-ը։ Արաճի Տիմոթեոս 5:8 Բայց եթե մեկը իր անների եւ մանավանդ ընտանիքների համար խնամք չի տանին, չտանի, բնագրում գրված է իրants տնեցիների համար։ Խնամք չտանի, նա հավատքից ուրացած է և անհավատից էլ չար է։ Բայց դե Աստված յեզ եկերեցում նորմալ հավատացյալը։ Նտունն դե է մեронք են, իսկ Աստվածաշունչը ասում է, ով որ տունը հավատացյալ չի, անհավատից β է տարա։ Սա շատ խիստ է խոսում, ասում է անհավատից էլ չար է։ Գիտեք ինչի համար եմ ասում, խիստ է խոսում սիրելիներս, անհավատը որտեղ կլինի վերջում։ Ո՞նք էք մտածենք մի հատ որտեղ կլինի։ Մենք Հիսուսով փրկված ենք, ճիշտ է, բայց Աստվածաշունչը པարս խոսում ա ծրամասին, որ եթե մեկը տն տանը չի Հիսուսին հավատացող տան մեջ չի։ Այդ ժամանակ ինքը անհավատից էլ չարա։ Եթե մեկը իր տներիների հետ հավատացալ չի, հավատացալիպես չի իրան պահում։ Իրա ամուսնու հետ, իր կնոջ հետ, իր երեխաների հետ, իր ծնողների հետ իրա բարեկամների, իրա հարազատների մոտ։ Նորից եմ ասում, սա նրա համար չի, որ մենք քննենք ինչ-որ մեկին, այսինքն զալի այն կոմից նայեն տենակու mass-ը երաբերում։ Ոչ, իրենից։ Չէ, այստեղ մարդ չտեսա ողակե ասում են։ Սա մեզ ավ երաբերվում։ Ես պետքա իմ տունը հավատացյալ լինի։ Ամեն։ Որովհետև Աստծո խոսքը ասում է՝ անհավատիցը բեթեր բեթարա։ Եթե ես իմ տունը չեմ կարողանում իմ կնոջը կամ իմ ամուսնուն ներեմ, դանշալակումա տեր, ինձ չիներելու։ Այն ինչ անենք, որ տաննա եւ կո տներցինա։ Կամ հարսից, կամ քիսուրից եւ այլն։ Ինչ տարբերություն, ում ner ես եւ ինչ տարբերություն ում չner ես։ Բոլոր տեղերն են աստված, Աստված-Աստվածա եւ բոլոր տեղերն էլ Աստված ուզում է, որ մենք լինենք արժանի իր զավակները։ Քանի քանի գրես աշխարհիկ մարդիկ գայթակղվել են միայն նրանից որ տեսել են որ հավատացյալները եկեղեցում հավատացյալ են բայց դրսում հավատացյալ չեն այլ խափեփային օրինակ։ Նույնիսկ շատ հավատացյալների համար իհարկե խափելը արդեն մեխք չի։ Նորից եմ ասում մտածենք ամեն մեկս մեր մասի չկա ոչ մեկը արթալ բայց արի աշխատենք մեր վրա որովհետև Աստծո խոսքը խիստ է խոսում եթե Աստվածաշունչը խիստ է խոսում դա նշանակում է մենք դրանից վնաս ենք կրում։ Եվ Աստված մեր մասին է մտածում։ Այսօր ես չեմ եկել դատապարտության խոս խոսամ, եւ Աստված չի ուզում ինձ ու քեզ դատապարտի։ Աստված ուզում է մեզ շտկի եւ այն որ ասում է ուշքի բերի։ Օրինակ, ինձ ասի տղա ջան ուշքի ա ի միած։ Օրինակ, ինվրացույց տամ, որ ձերվածույց չտամ։ Բայց Աստված ուզում է որ միած մենք տունը տեսնենք, մենք հավատացալ ենք։ Իմ հարսիս, իմ փեսուս, իմ քիսուրիս, կեսրարիս, զոխաչիս եւ մնացածի հետ, ես ճիշտ ծեղով եմ վերաբերում, որ պես հավատացան եմ թե չէ, ամուսնուս կնոջ հետ ես ճիշտ հավատացանի ճեւով եմ վարվում, թե ոչ։ Գիտեք, երբ որ խնդիր ալինում, քես մի այդ հարց դուր։ Դու քրիստոնյա ես, թե քրիստոնյա չես։ Սկսենք դրանից։ Գիտես, երբ որ մի տան մեջ հարցել ալ, որ տանը չի հարցել լինում։ Ո՞նց տանը չի հարցեր լինում, բայց այդ բոլորի բոլոր հարցերի մեջ մենք որպես Հիսուս Քրիստոսին հավատացողներ, ամեն մեկս մեզ հարց տանք, ասենք, ինչե՞ որ ես քրիստոնյա եմ։ Ինչե՞ որ ես քրիստոնյա եմ։ Ես այնքան հեշտ է տալ մեջ բալկանալը, չէ՞։ Ո՞ս չե՞ որ մենք պետք է ապաշխարենք։ Այնքան հեշտ է արթարացնելը, չէ՞, ասենք, առարկները տան մեջ bash չէ որ մենք պետք է աստծո առաջ մաքուր լինենք եւ ասում անհավատից էլ չարա եթե իր ընտանիքի համար խնամք չի տանում նա հավատքից ուրացած է ատրոքս ատվեր հավատքից ուրացած է հենց այդ հավատք չկա սրանից դรามա այսօրվա این պատգամը կոչվում է սկսիր քո տնից սկսենք մեր տնից տան մեջ։ Կես եթե մեկը ծառայող, այնքան առաջին տունը պետքա ծառայող լինի։ Եթե մեկը աստոխոս խոսացող է, իր տնեցիները պետքա իրանից աստոխոս կուզենան լսեն։ Դրա համար կարող ես քննել, կես եթե դու աստոխոս խոսացող ես, քննիր, պետքա քննենք մեզ, արդյոք մեր տնեցիները մեզանից աստոխոս կուզո՞ւմ են լսեն, թե ոչ։ Ես չեմ ասում մենք կատարյալ ենք, բայց մենք պետք է դրա մասին մտածենք։ Ամեն։ Եթե ես լավ տենց աղոթող եմ, առաջին հերթին ես իմ ոգին պետք է աղոթող լինեմ։ Եթե Աստծո խոսքի մասին քննող եմ, ես իմ տնեցներին էլ պետք է Աստծո խոսքը քննեմ, սկզբից։ Գիտեք, ո՞վ է բան վերցնում այսօր։ Չնայած սա շատ կարևոր է, նորից եմ ասում, տերը չի ուզում ես դատապարտի դրա համար, որ մենք դա չենք անում, բայց տերը ասում է, տեսնում է, որ մենք վնաս ենք կրում, որովհետեւ եթե ես տունը խաղաղություն չունեցա, ես ո՞նց կարող եմ եկեղեցում խաղաղություն ունենալ։ ես ընդամենը կձևացնեմ, որ խաղաղություն ունեմ։ Գիտես ինչքան ա աղել, լավ, իմ կյանքից ասեմ, գիտես ինչքան ա ըղել տարիների ընթացքում, որ երբոր ինչ որ իմ կնոջ հետ ինչ որ մի բան ա աղել, վեճ, որտան, վեճ չկա, խնդրում եմ վերջումից կսովորեցեք այդ ոնց է որ մեջ չկա երբեք բայց ես երբ որ ես գիտեմ որ ես այդ ձևով չեմ կարող լինեմ ես պատրաստ եմ ներողություն խնդրեմ եւ ինքնալա պատրաստ ներողություն խնդրի եւ մենք պայմանավորված ենք դեթե ինչի համար որովհետեւ ես ու դու ես ու իմ կինը եւ մենք բոլորս մենք մեր համար ենք ապրում մենք հիսուսի համար ենք ապրում ես ինչպես կարամ ես քեզ քարոզեմ եթե ես իմ կնոջ հետ կրված եկել եմ այստեղ չկրված չե, չեմ եկել, ուղակի դรามա չեմ կարոզում, բայց հարցը դա է որ ես շատ ե աղել, անկեղծ եմ ասում, ես ինչ ունեմ թակցնելու։ Բայց հարցը սա է որ դերը ուզում ա մեզ օկտագորցի իրափարքի համար, եւ այդ ամենը սկսվում ա մեր տնից։ Մեր տնից։ Եվ գիտես այսօր այս խոսքը թող ոչ մեկis հերուճ տանի, վերադառնանք մեր տուն, ես խոսքը լսելով եւ տեսնենք մեր հարազատների շրջանը, մեր ընկերների մեր աշխատանքի վայրում մենք ո՞վ ենք ո՞վ ենք քրիստոնյա ենք թե քրիստոնյա չենք թե անհավատիչ չար ենք հավատքը ուրացած ենք թե հավատացial մարդիկ ենք աստոխոս կշատ խիստ ասումserialնես դրա համար մենք պետքա վարվենք այնպես որպես աստծո որդին աստծո զավակները ամենտեղ սկսած մեր տնից ամեն եւ սուրբ օքին ամեն բան տեսնում ո Մեններսը տեսնում am։ Մենք պետքա քննենք, մանավանդ ով որ ուզում ա ծոն ծառայ, առաջերտին տունը պետքա ծառայ։ Ես մեր էգոյից չլինելը սկսում ա մեր տնից։ Նորից եմ ասում, մեր էգոյից չլինելը սկսում ա մեր տնից, մեր ամեն մեկի տնից։ Երբ որ ես պատրաստ եմ, իմ տնեցիները ամառ ամեն բան անեն, իսկ եթե ասա դու պատրաստ ես, ինդ պատրաստ ա, երեխեքը պատրաստ են, ես կատարյալ գարմոնիա եք տալու։ Եթե բոլորը պատրաստ են ամեն բան միմիած համար անեն։ Բայց ինչ օքում, ես գամ եկեցում ցույց տամ որ պատրաստ եմ ամեն բան անեմ, բայց իմ տներսների համար չեմ ուզում հոգտանեմ։ Չեմ ուզում խոնարեցնեմ, չեմ ուզում մի քիչ է դժվարություններ կրեմ։ Ինձ նեղեմ։ Լավ միապել օրինակ պատմեմ։ Ես այս վերջերս նորից Աստված ամեն ժամանակ ումս փորձելուա դրա մեջ։ Ես երեկ ողանուշ, մեր տնեցներից մեկը լավ չեմ ասի, որ չնեվանամ այդ ասին ինչ ասեցիր։ Ասաց, «Էս ի՞նչ բան դեմ ուզո՞ւմ։ Գես ես, ես հոգնած է»։ Բայց ես մեջս ես ծուրփոքին ասեց, «Եթե եկ եկեղեցուց մի անթամ ուզեր, կգնայ ես, թե ո՞չ»։ Ոնի՞ տնեցների համար չենք ուզում գնանք։ Ինչքան է հոգնած լինել։ Չէ՞ ո՞ր եկեղեցու անթամներից մեկի համար կգնայ խանութ։ Գիշերվակ էսին էլ երբ է լինի։ Ո՞ց կլինի։ Ես ծառայող եմ։ Պետք է ցարայողի պես ծույցտամ, թե ոչ։ Ոչ, ցարայողի պես պետք է ես ինձ տունը ծույցտամ առաջերտին։ Ամեն։ Ամեն։ Եթե աղոթող ենք, տնեցները պետք է կա աղոթք անեն, եթե լավ աղոթող ենք։ Դեռ կա որ ասում եմ՝ տղա ես տուն աղոթք արա։ Քալիչկա цаրայող է ստունը цаրայի մտածող ես, ես դիմացինդ բարձրանես իրա համար մտածես տնից սկսենք ամեն ես չեմ ասում ենք դա չեն կանո բայց ես պահեր կա որ մենք մեր բնավորության հետ պետք է աշխատենք եւ դա սկսվում է տնից սկսենք մեր տնից ամեն փարկաստոն մեին երեխա դես ճամբարին ճամբարին ժամանակ մանկական այն ժամանակ մանկաների ծառայող է ես եւ մի հատ բեմականացում եկել եւ իրան դեր էի տվել եւ ասեցի այս ձևի ծերս խաղալու մաման քեզ ասում է գնա ախպը թափիր եւ դու ցույցես տալիս որ այդ երեխան ամեն ինչանում է որ զբաղված է միայն թե ախպը չտանի թափի եւ այդ երեխան ինձ նայց ասեց Արտուր նա եղբայր դու դու որտեղից գիտես որ ես այդ ձևը անում եմ ինքնանում հասեցի դասուր փոքին գիտի, ես չգիտեմ որտեղից գիտեմ ու հենց իրան պետք է այդ դերը տա։ Ինքը այդ նույն բարերով ասում է, եսի մամային եմ ասում։ Միայն թե չտանեմ աղբ թափեմ։ Չէ, որ սուր փոքին ամեն տեղ ա եւ ինքը տեսնում է մեզ։ Ամեն։ Սուր փոքին, չի գալիս միայն եկեղեցում տեսնի, որ մենք հավատացել ենք։ Ինքը ամեն տեղ աշխատանքի վայրում է տանից, գիտեք, երբ որ տուն եմ ասում, դա նկատի ունեմ, մեր շրջապատը, մենայն միայն մեր տունը չէ մեջ մեջ շրջապատն է, մեր աշխատանքի վայրն է, որտեղ էի մենք շփվում։ Գիտես, նա որ Աստծոն ա ծառայում եւ Աստծո հետ է վիցա գնում։ Ինքը պարտաճանաչ է ամենտեղ։ եւ ազնիվ է, порядочнӣ, ամենտեղ։ Ինքը միայն եկեղեցում չի։ Ինքը ամենտեղ порядочнӣ է, ազնիվ է։ Եթե formed-ը խոսքա տալիս, անում է։ Եվ ես աստվածաշունչ այդ բանը կոչում է անարատություն՝ niporochnost։ Անարատություն։ Անարատությունը դա անսխալ լինելը չի։ Անարատությունը դա նա է, որ դու են ինչ որ կաս առաջի հերթին դու մարտես։ Ազնիվ մարտես։ Եվ դու անարատ ես նրանով, որ անկան որ սխալներ ունես։ Դու քո սխալները չես արդարացնում, որ շարունակես, այլ սխալներից համառ պատրաստ ես ներողություն է խնդրես առաջին Հրդին Աստծոյ ձեւ մարդկանցից էլ։ Անարատություն դա է նշանակում։ Մի օր միգուցե անարատության մասին ես կխարوزեմ։ Բայց անարատը դա նա է, ով որ իրականում ամենտեղ աստծոյ մարդ է։ Դա անսխալ է չի։ Մենք բոլորս սխալներ ունենք, բայց անարատը նա է, ով անկեղծ է։ Երեւսին չի համարվում անհավատից չարա, որովհետև անհավատները լագոնը իրեն գիտեն, որ անհավատ է, բայց հավատացյալները ուզում են ծույց տան, որ իրեն անհավատ չեն։ Եվ չեն կարողանում ծույց տան, որ իրեն հավատացյալ են։ Նրանք լագոնը ինչի մեջ կան, դրա մեջ են, բայց հավատացյալները հեշտությամբ կարող են կեղծավորություն անել։ Նրա պատճառով որ տունը ուրիշ ձև են, բայց եկեղեցում ուրիշ ձև են։ Բայց այսօր տրված ամեն իրենց, որ մենք ամենտեղ հավատացյալ դինենք։ Ամեն եւ անհավատ չլինենք։ Հավատքը ճուրանանք։ Ամեն։ Մինտեղել առաջին Տիմոթեոս 3-ի 5-ը։ Բայց եթե մեկը իշտան վերակացու լինել չգիտենա, թես էք ինչա ասում։ Ինչպե՞ս նա Աստծո եկեղեցուն խնամք կտանի։ Գիտե՞ք ոնց որ Աստված ինչ ասի։ Ո՞մա պետք է ծառայությունը, եթե քո տունը տանդ համար վերակացուճես եթե դու քո տան համար հոգ չես տանում եթե քո տան մեջ դու հոգևոր գործով ճեզ զբաղված ումա պետք ծառայությունը չի կարա մարդ աստոտունը առաջնորդի աստոտան մեջ ծառայի աստոտան մեջ ինչ որ բաներ անե աստծո համար եթե իր տան համար ինքը չի անում դրա համար սիրենես երբ որ ընտրություն կա ընտանիքը թե ծառայությունը հիշի ընտանիքը ավելի կարևոր է կարող ասա շատ հոգևոր չի հնչում բայց եթե դու աստուն ես հավատում իրենիս քո համար ընտանիքը ավելի կարևոր է որովհետև աստված լավ գիտի եթե քո ընտանիքը նորմալ վիճակում ճեղավ դու նորմալ ճես կարա իրան ծառայես եւ ես իհարկե աստված կարա ասի որ ընտանիքը զոհաբերի ինչ որ մի բանում է, այդ ուրիշ բանը այն որ աստված ասում Բայց երբ որ մարդ կարա թողնի իր ընտանիքը ես իր կնոջ հետ աղօթք չի անում, բայց սիրում է քույրիկների հետ աղօթի։ Ո՞մապէտ։ Իրամուսնու հետ չի աղօթում, բայց եղբայրների հետ կարող է ուզենա շատ լինի։ Եղ համեմատի, ծիրելիս հիշի մի բան։ Երբ որ ընտանիքում ինչ որ խնդիր ալինում, առաջի բանը որ ես շատ հոգեբանական բաներ են սովորած, ո՞նց ամուր ընտանիք լինի ես ամուսնացածների եւ ովքեր պատրաստվում են ամուսնանալ իրար համար։ Երկու բան պետ է պետք մտածել։ Առաջինը, որ դուք իրար համար միակն եք, ինչով կյանքի վերջ։ Եվ երկրորդը, մենք քրիստոնյա ենք։ Մնացած հարցերը լուծված է։ Այլ հոգեբանական ինչ որ տրեյնինգներ, պետք չի, ցուցտեր պետք չի դրան։ Մենք միակն ենք իրար համար, իմ կնոջը, եւ մենք քրիստոնյա ենք։ Վերջ սեմինար, որը կարան մի շափած զորացնեն։ Դրանից ավելի է, աստվածաշունչը շատ բարձ է ամեն ինչ ասում։ Աստուծո մոտ ամեն ինչ հասարակ է ու զորավոր է։ Հասարակ է ու զորավոր է։ Բարձ չի, որ հետո մենք ասենք, վայ ինչ դժվար է։ Հասարակ է ու զորավոր է, սկսենք դրանից։ որ մենք միացնենք երկրիստոնյանը։ Վերջ ընտանեկան զույգերի մեջ բոլոր հարցերը լուծված են։ ու չեն կարա չլուծվեն։ Եվ չիլինի մի հարց, որ չի լուծվի։ Նույնը մնացած հարցերում է։ Մեն քրիստոնյա ենք, եւ մեր տնից ենք սկսում քրիստոնյա լինել։ Մենք կտեսնենք, որ մեր տները միտեղ կլինեն, որտեղ Աստծո ներկայությունը միշտ լցված է։ Դրա համար, իրո՞ք, երբ որ Աստծո ներկայությունը մեր տան մեջ լցված է, մենք գալիս ենք իրար հետ հավաքվում ենք, Աստծո փառքը մեծացնում ենք բոլորիս։ Ամեն։ Բայց եթե ես միայն գամ եկեցի միայն այստեղ վայելեմ Աստծո ներկայությունը, այդ ժամանակ Ես ընդամենը շատ կներեք դոզա ընդունող եմ։ Եկել եմ դոզաս ընդունեմ գնալ։ Որովհետև ուրիշտեղ չկա դա, մենակ եկերեցումա դա։ Կներեք, որ այս ձևով ասում։ Բայց դա այդ ձևը դու սա գալի, եւ դա ահա որ մի բան ա։ Դա կանք չի։ Դա անգամ ընդամենը ես այն որ զորո բերում են հիվանդանոց գցում են, մի հատ սրսկում են, տանում են տուն։ Եկեգեցին հիվանդանոց չի այո եկեցում Աստված բժշկում ա մարդկանց բայց եկեցին հիվանդանոց չի եկեցին Աստծո ֆարքիտեղնա որ մենք գալիս ենք աշխտենք են Աստծոն որին պաշտում ենք մեր տներում է ամեն եւ ասումա չի կարա մեկը ծարայող լինի եթե իր տան վերակացուն չի ամեն սկսեն մեր տնից հիշի ամեն բան ինչ որ լինումա մեր տներում ամեն մեկը սիշենք առաջինը ես հավատացալեմ ես անհավատի չառջեմ Ես հավատացալեմ, ես իմ տան համար պետքա հոգտանեմ, ես վերակացու պետքա լինեմ իմ տան մեջ, իմ երեխեքի համար, իմ կնոջ, իմ ամուսնու համար, իմ ծնողների համար, իմ աշխատանքի տեղ առաջինը ես հավատացալեմ։ Նորիցեմ ասում ուրիշի մասին չմտածես, չմ մտածի քո մասին։ Որտեւի ինչքան հեշտ է ես մեկին վերցնեմ դատապարտեմ եւ ինձ կորցնեմ։ Աստծո խոսքը ասում է շատ արդարмиլ լինի անզդ կկործնես։ Շատ արդարмиլ լինի անզդ կկործնես, քննի քո անձը։ Ամեն։ Փառք աստծո։ Ես ënքան լավա որ այսօր չես մի յերիտասարտ պատմեց, գնացել ես սովորելու եւ մնացել հովվի ամից, և ես հովվիտանը մի քանի ամիս։ Տեւ գիտես նա ասմա, լսե ասմա, սովորել է լամի կոմ Աստվածաշնչյան դպրոցում։ Բայց ասմա ամեն օր ասմա ես այդ տանը զարթնում եի եւ ասմա հիանում եի իր անցում։ Ամեն օր ասմա իրանքից զարմացնում էին։ Իրանց վերաբերմունքով իրանց ընտանիքի մեջ։ Դասը ամեն օր inds զարմացնում են, որ իրանց পাহելաձևը ոնց որ եկեղեցումա նույն ծevi տուննա։ Իհարկե չեմ ասում դու եկեղեցում ու տանը նույն շորերով ես մังկալիս, հարցը դրա մասին չի։ Տունը իհարկե ավելի ազատ է, ես, ես խոսում եմ քրիստոնյա լինելու մասին, հավատացյալ լինելու մասին։ Ես ու ինչքան ինչքան ողքեվորող է այդ ձևի բանը, որ պատկերացա, որ մեկը կա, որ կարա գա քո տունը, և տեսնի, որ քո տան մեջ աստվածա։ Մեկը կարագա քո աշխատանքի տեղը եւ տեսնի, որ դու այնտեղ ես աստոմարտ։ Մեկը կարագա քո ընկերների հետ շփման մեջ եւ տեսնի, որ դու այնտեղ ես աստոմարտ, ընկերուների հետ տեսնի, որ դու աստծո աղջիկն ես այնտեղ։ Ես եւ աստված օկտագործում այդ ձեւի մարդկաց։ Ես եւ այդ ձեւի կանքը սիրտա փոխում։ եւ աստված գործում է դրա մեջ։ Ամեն։ Փառք աստծո։ Առաջի Պետրոս Ինչո՞ւམ་ առ մենք տնից սկսենք, որովհետև ես աստո խոսքը իբրեւ ասումա, որ Աստված է ուզում է ձեւ լինել։ Առաջի Պետրոս 17 84 խոսք 17 խոսքից։ Այս խոսքը միգուցե շատ լսել ենք։ Աստեղ ասումാണ് որովհետև ժամանակնա որ դատաստանը սկսի Աստծո տանից։ Բայց եթե առաջ մեզանից, ապա ինչ կլինի կլ նրանց վերջը, որ Աստծո ավետարանի անհնազանդեն։ Ժամանակնա որ դատաստանը սկսի Աստծո տանից։ Տեսեք, որ Աստված է լայ իր տանից սկսում։ Աստված ուզումա որ մենք էլ մեր տանից սկսենք։ Ինչի՞ համար ասում դատաստանը յուրատանից։ Ես առաջի անգամ էստեղը որ կարդացել եմ, Ո՞նց ասեմ, դեռ աստված քոտունը, քո, քո ժողովուրդը նա քեզ հավատում է։ Ինչո՞ւս դատաստանը քո ժողովրդից սկսելու։ Բայց աստված աստված շատ խորն է տեսնում, բաները, եւ ինքը ինչ ծեվիկա է ձերով մեզանից հա ուզում։ Որովհետեւ ինքը սկզբից արթար լինելով, արթար դատա որ լինելով, ինչեւ իր տան հարցը չլուծի, աշխարհին չի անցնելու, որ դատի աշխարհը։ Եվ դրա համար գես ինչա կատարվում ծիրե։ Սա հզոր խոսք է, որ ես ու դու պետք է ուրشادիր լինեն։ Աստված առաջի հերթին ուզենալու է մաքրի ինձ ու քեզ եւ իր ատունը։ Եվ եթե մենք սխալ հիմքեր ունեցանք, նա անպայման մաքրելու է, որովհետեւ գես ասում են՝ բա Աստված ինչի՞ է համար Հիսուսը շուտ չգαλλի։ Ես չգիտեմ, ոչ մեկը օրը չգիտի, ժամը չգիտի, գրվածա՝ չհավատաք ոչ մեկին, որ ասում են, այսինչ օրը, այսինչ ժամը։ Չկա։ Բայց մի բան գիտեմ հաստատ։ Աստված գլոբալ ձևով անա։ Բացի այն, որ ինքս ժամանակը գիտի, իր գործերից մեկը սա է, իր տան մեջ ինքը պետքա Դատաստան անի։ Եվ գիտես որն է Դատաստանը, ինձ ու քեզ մաքրի։ Ինձ ու քեզ մաքրի, մեր հիմքերը ճշտի։ Եվ չլենի որ Աստված երբոր գա, ճշտելու մեր հիմքերը, իմ ու քո հիմքերը, նա մեր տան մեջ տեսնի, որ մենք հավատացած ենք նա ամբայմապէդ կա դա ճշտի սիրելիներես եթե մեկը ուզում է աստծո հետեւից գնա ու բարձրանա եւ աստծո մեջ բարձրանա եւ աստծո парքը տեսնի մինչեւ որ նրա տան մեջ չլինի աստծո парքը նա երբեք ծառայության մեջ առաջ չի գնա ես դա ինձ ավարտ դաս եմ վերցրել եւ ես դրանով ա որ ապահով եմ ես ապահով չեմ նրանով որ չեմ, չեմ սխալվի ես ապահով եմ նրանով որ ասում եմ դեր աստված ես թակնված հավատացյալ չեմ ուզում լինել Թակնվազ գիտես ինչով, որ եկեղեցում ես հավատացալեն, բայց ոչ ոք չգիտի ինչով եմ ապրում դրսում, որովհետև ես չեմ ուզում իմանալ, որովհետև դա խայտառակություն է։ Բայց երբ որ ես թակնվելու բան չունեմ, ես ես թափանցիկ են։ Մենք պետք է թափանցիկ հավատացյալներ լինենք։ Թափանցիկ հավատացյալներ, ոչ թե թակնված, ծածկված։ Եվ այս ժամանակ մեր հիմքերը աստված կտեսնի որ ճիշտ է։ Իհարկե մեր սխալները կուղի, ես լիքը սխալներ ունենք։ Մենք պետքա գնալով ավելի նմանվեն քրիսուսին, բայց երբ որ հիմքերը նախ խախտված։ Ես աստծո խոսքը ասում եմ, երբ որ հիմքերը քանդված լինեն, արդարը ինչ կան։ աստծո խոսքն աս։ Երբ որ հիմքերը քանդված լինեն, արդարը ինչ կան։ Եթե for հիմքը ճիշտ է, թեկուս սխալ է լինի, դա կուղվի, բայց եթե for հիմքն է սխալ, ամեն ինչ պետքա քանդվի։ Դրա համար աստծո խոսքը ասումա որ աստված իր տունից է սկսել ու դատաստանը, որովհետև աստված ոչ չէ որ իր տան հարցը չլուծի, իր երեքի միջոցով չի կարա փարգ դառազի աշխարի վրա։ Եմեր հիմքերը ուզում ա ինքը ուղի։ Ամեն։ Իս մեր հիմքը ուղղելը, այսօր մի մասնիկն եմ ասում հիմքերը ուղղելու։ Սկսենք մեր տնից։ Սկսենք մեր տնից։ Ո՞վ է մոզում իմ երախան դառնա։ Աշխարհի մարդ թե աստծո արա, այ այդ հարցը։ Սկսենք մեր տնից։ Ինչի՞ մա չեմ ուզում իմ երախան առաջ գնա։ Աստոն ճանաչելու՞մ եմ, թե այս աշխարը ավելի շատ ճանաչելու՞մ եմ, շատ դիտելիքներ ունենալու՞մ եմ շատ տաղանդներ ունենալու մեջ որ աշխարում կարող։ Ոչ սիրելես, արի ճշտենք հիմքերը, որովհետև հիմքը սխալ եղավ, հետո մեզ ավնաս։ Եթե ուզում ենք մեր երեխաներին ճիշտ հիմք դзей, եթե ես իմ երեխային ուզում եմ ճիշտ հիմք դցեմ, ես առաջին հերթին պետք է մտածեմ, որ ինքը ճանաչի Հիսուսին։ Հավատացեք մնացածը իրատեղում կլինի։ Ոষ্ঠ չի կարելի սովորել, ոչ թե չի կարելի կարիերա ունել ես աշխարհում ինչ-որ մասնագիտություն ունենալ։ Ո๋, ընդհանրապես ու ամենալավ ձևով պետք է անեն, բայց ամենալավ ձևը մենակ Հիսուսով կլինի, որովհետև մնացածը հիմք չունի ճիշտ։ Իսկ հիմք չեղավ, դա քանդվելու է, ասել եմ ես։ Ինչով եմ ես զբաղված իմ ազատ ժամանակը, որտեղ եմ ծախսում իմ տանը այդ ժամանակը ինտերնետների հետ։ Ես չեմ ասում ամեն անգամ մենակ հոգևորից խոսանք։ Ոչ, սիրելիս, ես խոսում եմ ես սրտի մասին, որտեղ է մեր ուղությունը։ Տան մեջ, սիրելիս, բար կանալը, տան մեջ էլա մեղք, եկեղեցում էլ ամեղք, աշխարում էլ ամեղք։ Եթե ես դրա հարցը չեմ լուծում, մի օր դա դուրս է գցելու դրա հիմքը Երևանում։ ան ներողամտությունը ամենաահาวոր սարսափելի մեղքերից է, որ մեկը չի կարողանում ների մեկին։ Եվ ես ամենադժվարը ոմաներել՝ տնեցիդ, քո հարազատին։ Ես երբ որ կողմնակի մարդ հայան ներելը հեշտ է։ Բայց երբ որ հարազատը դա, շատ դժվար է ներում։ Բայց եթե մենք չներենք, ես չներվի։ Եթե մենք տնեցիների հետ, մերիների հետ ներող չենք, դա նշանակում է Աստված մեզ տեսնում է չներող կապչունի, ես ուրիշներին ներում եմ, թե չէ։ Եկեք նայենք մի մի ուրիշ բան ձեզ ասեմ։ Եթե մենք մեջտան մեջ ասում ենք, որ ինձանից Աստծո խոսքը չեն լսում, մենք միշտ ասում ենք, թե մարգարեն իր գավառում ընդուած չի։ Ես դրանով արդարանում եմ, բայց ես մի բան ասեմ։ Արդյոք քո շրջապատը, երբ որ դու խոսում ես Աստծո խոսքից, սпасումա որ դու խոսաս Թե քուզ մեկ-մեկ հակառակումա։ Թե մտածում ես, որ դու փուչ խոսացող ես։ Եվ արդեն հոգնեցնում ես։ Ես օրինակ են անգամ վերցնում, ասում են Հիսուսին իր տնեցիները չընդունեցին։ Սրանենե՞ս արի այդ չվերցնենք, արի տեսնենք, որ Հիսուսի տնեցները հետո իր աշակերտները դարան, իր մամանն էլ, իր եղբայրներն էլ։ Արի դա վերցնենք։ Իհարկե հակառակություն կա, իհարկե հարազատները կարան հակառակվեն։ Ибо որովհետև իրանք դրա մեջ չկան, դա չի նշանակում որ պետքա դաթարենք իրանք սիրել եւ դաթարենք իրանք ծառայել։ Բայց երբ որ դա անում ենք սիրելնես, սերը եւ ծառայությունը նրանց ամենահզոր զենքնա որ դրա դեմ ոչինչ չկար ակաղնի։ Հիսուսին տնեցիները Մարկոս Ավետարանում ասումա որ ասացին խելագարվելա։ Տնեցիներն են ասում Հիսուսի մաման ու եղբայրները ասում են խելագարվելա, մեջտղուն հետ բերենք։ Մեջտղուն կորցրեցինք, այդ ին բարերով եմ ասում, բայց այդ միտքնա բաց հետո նրանք Հիսուսի հետևորդները դարան։ Եմ ես երբեք չհամաձայնվում եմ, որ ասենք տունը չի ստացվում հավատացյալ լինել, այս սրա համար եմ ասում։ Տունը չի ստաց, բա որտեղ է ստացվում։ Եկեղեցում, եկեղեցում ես ամենավերջին մեղավորն ե գալիս Հայ Եկեղեցի, իրան հրեշտակի պես ապառում։ Տունը լաղեք, ստացվի մենք հավատացյալ լինենք, ամեն։ Սկսենք մեր տնից։ Մեր տներից սկսենք։ Չէ, հիմա ես մեր տնից պետք չի սկսել, ամեն մեկս մեր տներից։ Ամեն։ Ես իմ տնից է ուզում սկսեմ, ամեն մեկս մեր տներից սկսենք։ Ամեն։ Ու գիտես ես հավատում եմ, որ Սուրբ ոգին կօգնի մեզ։ Ես ընդհանրեն այսօր Սուրբ ոգին ուզում է իմ ու քո աշadrությունը գրավի, մեր ամենօրյա հավատացial լինելու վրա, եւ դա մեր տներում ա։ Ամեն։ Ամեն։ Փառքաստո հարգարծով այնպես չլինի որ տունը ինչով ասես ուզում ենք զբաղվենք ասում ենք մեկը կգնանք եկեղեցի աստծո խոսքը կլսեն ոչ սիրելիս տունն էլա պետք է կա աստծո խոսքը կարդալ ամեն եւ այն ժամանակ է գիտես որ իսկական աստվածապաշտություն կա անկամ եթե քո տնեսները քո հարազատները քո աշխատանքի վայրում հակարակվեն էլ քո հավատացյալներուն մեկը նրանց սրտի հետ սուրբ հոգին ասում է լսի տես որ նա ինձ ավագնու ու բարգարծով Եվ վկայությունը հոր ավելի կարևոր է, քան մարդկանց վկայությունը։ Հիսուսին փարիսեցիները ասում են. «Ո՞նց կապացուցես, որ դու Աստծո որդի ես»։ Աստծո որդի ես։ Հիսուս ասում է. «Ես եմ վկա հայրս ավկա»։ Նրանք ավելի էին գժվում։ Իսի՞ ի՞նչ ասում։ Ասում է՝ «Այո, ես եմ վկա ու հայրն ավկա»։ Քիչ չի իրան ասում, «Ես վկայում եմ», հետո ասում է՝ «Հայրը, որ ինչ են տեսնում, հետո Աստուան հայրը» ասում, բայց իրենց հոր վկայությունը ավելի կարևորა, քան մարդկանց վկայությունը։ Եվ իհարկե դա չի նշանակում որ դու չհետևես քեզ որ քո տնից սկսես հավատացալ լինել եւ ասես կարեւորը ինչ ամտացում, որ, հայրը ինչ ա մտածում ոն հայրը այսօր ասում ակե սկսի քո տնից եթե դու ես ու դու սկսում ենք մեր տներից մենք իրապես հավատացալ ենք եւ անհավատից չար չենք եւ մենք իրապես հավատքի մեջ ենք ոչ թե հավատքը սրացած ամեն Փառք ասո Աստվածաշունչը ասում որ աստված սկսումա դատաստանը իշտնից նայեք 18 խոսքը դուք գլխում Եվ եթե արթարը հազիվ ապրում, ապա ամբարիշտը եւ մեղավորը որտեղ կերևա։ Սրա համար Աստուք կամքիպես չարչար վողներն էլ, թող ինչպես հավատարիմ ստեղծողին հանձնեն իրանց հոգիները բարեգործությունով, բարի գործերով։ Ես եկ ինչի՞ համար ասում։ Ասմալիդ լավա որ Դատաստանը սկսել սկսելու է իր տնից, որովհետեւ մենք պետքա լուրջ վերաբերվենք հավածքին եւ մեր հոգիները հանձնած լինենք մեզ ստեղծողին։ Մեր անձերը հանձնած լինենք բնագրում գրված անձեր անձերը իրancs։ Անձերը հանձնած լինենք մեզ ստեղծողին եւ դրանով մենք ապահով ենք, որ կասեն՝ դեր դու դատից։ Ես Դավիթի մոտ հրեշտակը ասწո եկավ ասեց՝ ո՞վ ես ուզում քեզ դատի։ Իվանդությունը գա մարթի կան թե ես քեզ դատեմ ասեց Տեր մարթ քան ձեռը չկննեմ մենակո ձեռը ընդեմ ինչ ուզում ես արա ասա ձեռը ընկավ կարթա եւ կտեսնես կարծես թե ավելի ված եղավ բայց իրենց թող աստո ձեռքի մեջ լինեի թող մեզ թվա որ վածա վերջը հաստատ լավ ալինելու որովհետեւ վերջում Դավիթին ասեց իմ սրտի համեմատ մարթա Փառք աստո Ես մեսքը թվա որ Տեր Աստված դե հնարավոր չի։ Իսկ Աստված ասում դե է թե քուս չարչարանքներ կգրես, ասում է Քրիստոսի համար չարչարանք կրողները <th>թող իրանք անձերը ավելի հանձնեն իրանք ստեղծողին։ Ահա թե ինչն է Աստծո նպատակը, որ ինքը ուզམ་ իրատնից սկսի։ Եվ մեր նպատակն է պետքa լինի որ մեր տնից սկսենք։ Ինչ օքում ես շատերին խարոզեմ, իմ երեքած փրկած չլինեմ։ Ոգոս աստուծո չլինի, թե որ բոլորին կարոզեմ անձս կորցնեմ։ Բայց ավելի կարևոր է, ես ո՞ր հիվանդներին ինչի համար ենք հիվանդների համար աղոթում։ Որովհետև սա կարևոր է, մենք բոլորին համար աղոթենք, մեր հիվանդների համար ճաղոթենք։ Ոչ, կարևոր է մեր հիվանդները բերկված լինեն։ Կարևոր է մեր հիվանդների համար աղոթենք։ Ես անգամ Հիսուսը աշխարի համար չէր աղոթում։ Օգտի որ Հիսուս աշխարհի համար չեր աղոթում։ Ինքը աշխարհի համար մահացավ, բայց աշխարհի համար չեր աղոթում։ Հովանես 17-ում ասում է՝ «Հայր, ես ամբողջ աշխարհի համար չեմ խնդրում, այլ խնդրում եմ նրանց համար, ում ինձ տվեցիր, այսինքն՝ իմ մտերիմների համար եմ խնդրում, որ նրանց պահես» Ես ինչ օգուտ։ Ես վերացական բոլորի համար աղոթող լինեմ, բայց իմ հարազատներին ողնեմ աղօթքով չփահեմ իրंचं։ Եվ ցաղոթեմ որ փրկվեն։ Եվ միուս բան է սիրելես, եթե իմ տնեցիներըս փրկված են, մենք կարող ենք Աստծո մեջ առաջ գնալ։ Եթե իմ քինը կաղում է հավatքի մեջ, ես առաջ չեմ գնա։ Ես երբ որ իմ քինը այս վեց ամսվա հըղի էր ես ես թափով ծառայում եի գնացած ծառայում եի Պերկիզտանը մենակ նստած էր եւ Իրան ինքը մենակ էր զգում որովհետեւ խոշադրությունը արդեն քիչ է դարձնում ես գիտեմ ինչ եմ խոսում այսօր ինչպես որ մի օր աղօթքի ժամանակ Սուրբ ողքին ասեց առանց իրա դու ոչ մի տեղ չես գնա այս բարերով առանց իրա դու ոչ մի տեղ չես գնա որովհետեւ Աստված Եթե որ մեր հիմքերը պետքա ճիշ լին ճիշտ լինեն, որ մենք կարողանանք ճիշտ կառուցենք։ Ամեն։ Ամեն։ Ոչ թե Աստված ուզում է մենակ ընտանիքով զբաղվել չցարանք, ոչ։ Ես ես ա ցույց կտամ ուրիշ բան, բայց Աստված ասում է, ո՞վ ընտանիքը, ո՞վ տունը տալը կարևոր է, որ իմ մեջ լինեն, ինձանով ապրեն։ Ուշադրություն դարձাও որ ո՞վ են ցիները։ Եվ իհարկե դրանց դրա մեջ մի ուրիշ գայթակղություն է կա։ Օրինակ երբ որ, որ ես իմ ծնողներին եմ հանդիպում, քիչանում ու մի ինքն ստիպեմ, որ իրանք լավ հավատացial դառնան։ Բայց հետո ցես կանունում եմ ասում եմ լսի, բայց ուրիշին ցես չի անի։ Պետք է մեծ մարդիկ են, ու չեմ կարաստիպեմ ամեն օր եկեղեցում եկ լինեն։ Պապաս 80 տարեկան արելու։ Հույս է գայթակղուց մի ուրիշ գայթակղություն է կա, որ քո տնեցին ուզում ես զորես։ Զորելըլ պետք չի։ Բայց մենք անձամ պետք է հոգևոր մարդ լինենք տան Ամեն։ Ամեն։ Սա նորամարջ է այս խոսքը, որ այսօր գնանք մեր տները, ու բոլոր մեր տնեցներին, հարազատներին աչուձախ աստուխոսքի թրով թልпатենք։ Ոչ էլ այս նորամարջը, որ մենք Քրիստոսին ունենանք մեր մեջ, մեր հարազատների, այդ մեր բարեկամների, մեր տների, մեր աշխատանքի վայրում։ Ամեն։ Ես միտեղել եմ ուզում կարդամ երկաղոցենք։ Այստեղ է ուզում են որպեսի մեզ համար ավելի բարձրին Հեսու 24 Հեսուսը նալինա Հեսու 24 Իդես ինչ էր անում այդտեղ Հեսու բոլոր ժողովրդին ասում է Ժողովուրդ դուք որոշում ունեք Աստծո цаរանալու սովորացում են ժողովրդին Ժողովուրդ цаរանալա պետք է Աստծո մենակ իրան արժե цаរանալ Երթասիներօթ խոսքում տեսեք ինչ է ասում لاف 14-ից կարծնա որ տեսնեք ինչ է սովորեցնում։ Եվ հիմա դուք տերիցը վախեցեք։ Նրան հավատարմությամբ եւ ճշմարտությամբ ծառայություն արեք եւ դենք ցեցեք այն աստվածները, որոնց ձեր հայրերը գետի այն կողմին եւ Եգիպտոսի մեջ ծառայություն արին եւ ጢրոջը ճաշտեցեք։ Բայց եթե ጢրոջը ճառայություն անելը ձեզ անհաճոյ է, ընտրեցեք այսօր ձեզ համար, թե ոռնեք ճաշտելու։ Նայեք, սովորեցնում ա ժողովրդին կոչ անում։ Գիտե ան կողմի ձեր հայրերի աստվածները, թե ամոր հացիների աստվածները, որոնց երկրի մեջ դուք բնակում եք։ Բայց ես եւ իմ տունը Եհովային ենք ապաշտելու։ Լaik հեսուն։ Ո՞մ են սովորեցտուներ։ Այլ ասում է ես եւ իմ տունը, չի ասում ես, ասում է ես եւ իմ տունը Տիրոջն ենք ապաշտելու։ Սիրելես առանց կոտան դու Աստծո հետ այդպես երկար չես գնա ճիշտ հիմքնա է որ մենք ամբողջ տնով ենք գնում երբ դե գես Աստված ինձ ու քեզ ընտրելա եթե դու Հիսուսին ես հավատում քեզ ընտրելա քո գերդաստանի մեջ որովհետեւ դու մի հատ լույս լինես ավետարանի եւ քո տանից սկսվի Աստծո պաշտելը իհարկե շատերը չեն լսի զորրելով չի նորից եմ ասում բայց ես ու դու պետք է այդ հիմքը ունենաք Ես չեմ կարող անտեսել մանավանդ իմ ընտանիքը։ Եթե ընտանիք ունես, քո ընտանիքը, քո հարազատները եւ անգամ քո շրջապատը։ Սկսի քո ուննուններից, ասումա Իրաններին, եթե հոգ չի տանում։ Ինչպե՞ս կարա Աստուած արkhայցան համար հոգ տան։ Դրա համար տեսեք Հեսուն ինչ ասում։ Հեսուն ասումա, որ սկզբից Աստվածա հեսուն, նայես ասում ա։ Հետո աստծոն ծառայելա պետք։ Տեսեք ժողովուրդին ինչ է սովորացնում։ Բայց հեսուն մի կարևոր բան է լաս։ Աստծոն ծառայելը ընտանիքով ապենք։ Ուղիղ այստեղ ոչ թե դե հերթականությունա, սկզբից աստված, է, դե աստված է, դե ա ծառայությունը ընտանիքը, թե աստվածը ընտանիքը թե ծառայությունը։ Չէ, այստեղ կա մեկ աստված, որը բարձր ա բոլորից և ընտանիքի ծարայության մեջ և ընտանիքի հավածքի մեջ դրա համար տնից ապեց սկսել աստված ինձ ու քեզ է ձևատեստում տնից ապեց սկսել մի ասի որ մեկը այն չեն լսում սիրելիս փես աստված ամենակարողա միar ժամանակ չեմ լսի բայց դա ասումա դա չարչարանքնա քո միցը քրիստոսի համար չարչարանքնա քո բայց եթե դու գիտես որ քրիստոսի պես ճեզվարում մենք պետքա դրանից ապաշխարենք եւ փոխվենք եթե բարգացող են ապաշխարենք տան մեջ եթե բարգացող են եթե չներող են պետքա ապաշխարենք եթե ես ես ակենտրոն եմ եսակենտրոն լինելը եգոիստությունը դա մեղքա сиրելն է ինձ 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 համար արեք ինձ համար արեք պահանջում ամուսնուց պահանջում aknոչից ծնողներից հարսից փեսայի եւ այլն ումից ենք մենք պահանջում ցակարակը Հիսուսը ճասեց Ես ձեզ դրել եմ որ պահանջեք ասեց ձեզ դրել եմ որ գնաք եւ պատուղ բերեք եւ ծարաեք ինձ Ամեն Հիսուսը ճասեց ես ձեզ ընտրեցի որ ձեզ սիրեմ ասեց դուք սիրեցեք ձեր մտերimների ձեր անձիպես Իսկ ես, ես դա շատ հեշտ կարա էս ձևի զգացմունքն է։ Ես էս բնական բաները ասում, թե չէ։ Շատ հեշտ կարա տան էս ձև լինի, ինձ անտեսեցին, ինձ չտեսան, ինձ համար չարեցին։ Դա կարա Երեխան մտածի, դա կարա ծնողը մտածի, կարա Ամուսինը մտածի, կարա ղինը մտածի։ Բայց եթե մենք Քրիստոնյա ենք, մենք պետք է հասկանանք, որ մենք տունն ենենք, տան մեջ ենք цаռա, цаռա, Քրիստոսի цаռա։ Եվ նախ եւ առաջ մեր տան մեջ։ Ամեն։ Եթե երիտասարդներին ասեմ, երիտասարդ աղջիկները, եթե ուզում են եկեղեցում ծառայող լինեն, կարելի է մի հատ բնական օրինակ ասեմ։ Առաջին հերթին տունը պետք է մաքուր բաղը։ Հասարակական բան եմ ասում, չէ՞։ Եկեղեցու ծառայությունը պետք է ճիշտ ձևով արվի, չէ՞, լավ ձևով արվի։ Լավ ձևով պետք է տանից սկսվի ամեն ինչ։ Երիտասարդ տղաները պետք է իրենց ծնողներին ծառայեն։ Ես հաստատ կձնողից առաջի պահում երեխային, բայց երեխան հավատացավ, պետք է այդ ձևի մտածելակերպ ունենա։ Երիտասարդ նկատուն է, որ հասկանում Ամեն, կաստո, որ աստան, ե, որ է դա այդքան։ Ամեն։ Փառք աստծո։ Որտնյալ աստված։ Ես հավատում եմ, որ այս խոսքը նրա համարա, որ Սուրբ Հոգին մեզ օգնի։ Ես Սուրբ Հոգին myer բնավորության հետ գործում է այսօր դիտես։ Չի ասենք, դե ոչինչ, տանը այս ձևը կարևորը մարջը տեսնել։ Ես բավարտ տեսավ պատահական։ Ինչ կընես գետինը ո՞չես մտնելու։ Չէ, մեկ-մեկ ասում եմ, չէ գետինը մտա, չես կարա մտնես։ Ուզած-չուզած երեսը պետքա դեմտաս, ասես এসեմ։ Բայց ո՞չ ցերնես, ինչի՞ amar, ո՞չ գետիննա պետ մտնել, ո՞չ էդ ձևի երեսով նայելա պետ։ Մես հետեվա նորից եմ ասում, չվհատվես, որ սխալ ունես, եսեա ունեմ, դուրել ունես, բայց արի ճիշտ ծիրտ ունենան։ Մեջտամ մեջ հավատացալ ձենք։ Ամեն։